Անդրանիկ Հովանիսյանը, ես դատարանում ինձ բռնացրեցի այն մտքի վրա, որ ասում եմ, էլ տեղ չի թողել Անդրանիկ Հովանիսյանը, որ չի բարձրաձայնեն ամենը, ինչի մասին արկա է։ Ականատես ՎԿ-ի հետ գործ ունենք։ Հնարավոր է դրա պատճառով եք ընդհանրության մակարդակում ակսորել են եւ հնարավոր է դրա պատճառով եք արգելել սեփական հայրենիք։ Այո, հարգելի իշխանության ներկայացուցիչներ, բազմաթիվ անգամ ասել եմ, դադարեցրեք այս ապօրինի հետապնդումը, այդ լիազորությունն ունեք։ Էնպես չի, որ Իսագուլյանը իր ձեռքի տակ հավաքագրած որևէ ապացույց չունի։ Մենք քիչ-քիչ մոտենում ենք, մոտենում ենք նրան, ինչը որ հենց այս իշխանությունները չէին ուզենա, որպեսզի բացահայտվեր։ Ինչու եմ ասում չէին ուզենա, որովհետև այն հետաքնության մակարդակը, որ ազգային անվտանգության դեպարտամենտը, իր քնչական դեպարտամենտն արել է, սա միայն մի բանի մասին է խոսում, որ իրենք էլ չեն ուզում որոշակի բաներ բացահայտվի։ Հասկանալի է, այդ պարագայում Իսագուլյանին չի կարելի ուղակի փորձ անգամ անել դեպի դատապարտումը կատարելու, որպես այդպեսին չի լինելու։ Լինելու են ապացույցներ, լինելու է որոշակի գաղտնիքի քննարկում, լինելու է կոնկրետ հիմնավորումներ եւ հիմնավորվելու է, որ այս ամենը ամբողջությամբ։ Ինչ է նշանակում Արգիշտի Քյարամյանի վերաբերյալ դրվագ են քնում եւ Արգիշտի Քյարամյանին հարց են տալի։ Այնպիսի հարցեր, ես հիմա ՎԿ-ի ցուցմունք որպես այդպեսին չհրապարակեմ, բայց դուք տեսնելու եք այնպիսի հարցեր են տվել, որ նույնիսկ այդ առարկան, ինչը քննարկվում է որպես հանցագործություն, դրա հետ աղերս չունի։ Էլեմենտար հարցերի մասին է խոսքը գնում։ Իսագուլյանն ասում է անձնագրերի մասով միջնորդություն է անում քնիչին, ասում է մի հատ, տեսեք ինչքան սիրեք, այո, ինչքան անձնագիր է թողարկվել, ինչքանն են տրամադրել, ինչքան կա հիմա այս պահին, որ չի տրամադրել։ Հասարակ մեթոդ է ասում, անհաղորդ են բոլորը, փոխարենը հարցեր են տվել ՎԿ-ներին, ասած բան արել ես ոչ, Ասիա Խաչատրյանին հարց են տվել, ասես Խաչատրյանին կարելի հարց տալ, դու համագործակցել ես հատուկ ծառայությունների հետ, նայել ասելու է, այո, Վլադիմիր Կարապետյանին հարց են տվել, դուք հատուկ ծառայությունների հետ համա, բայց եթե չեմ սխալվում, դուք ապացույցներ ներկայացրել էիք։ Ահա, մենք ի՞նչ արդյունքում, այո, դուք մենք ոչ թե ապացույցներ ենք ներկայացրել, դեռ մենք դեռ շատ բան ունենք անելու, մենք քիչ-քիչ մոտենում ենք տրամաբանական ավարտին, այսինքն քաղաքական հետապնդման։ Գուցե հարցս տեղ ի՞նչ է, այսինքն հասցեատերը դուք չեք, որովհետև քաղաքական շեշտադրում ունի հարցադրումս, բայց այնուամենայնիվ փորձեմ հնչեցնել։ Կարծում եք, որ այս իշխանության, ով այսքան տարիների ընթացքում մանավանդ վերջին ժամանակաշրջանում բազմիցս իր գործողություններով հանգեցրել է նրան եւ ապացուցել այն, որ իր գործողությունները բխում են բացառապես թուրք-ադրբեջանական տանդեմի շահերից, այս իշխանության օրոք հնարավոր է, որ լինի արդարություն եւ նույնիսկ ձեր ներկայացրած փաստերը, ապացույցները կունենան իրենց տրամաբանական շարունակությունը։ Տեսեք, մենք պիտի պայքարենք եւ մեր հույսը պետք է դնենք այն դատավորների վրա, ովքեր հասկանում են, որ իրենք էլ ունեն հարազատներ, հասկանում են, որ այդ աթոռը, որի վրա նստած են, պետք է միշտ վայելեն որպես դատավոր, որովհետեւ այն ինչ որ ասում եք թուրքական տանդեմի հետ կապված, որքան թուրքերը մտան Հայաստան, այդ աթոռը չեն ունենալու։ Իհարկե։ Եվ նախադեպ է ստեղծվել արդեն դատավորներ ձերբակալելու, ենթադրյալ իրենց իշխանությանը ծառայած դատավորներ ձերբակալելու, ոչ իրենց ծառայած դատավորներ, այսինքն իրենք իրենց թիմից, ոչ իրենց թիմից, կապ չունի բացարձակ, բոլորին տանում են կառապնարան։ Հերիքա մի բան դուրները չգա, համագործակցության հնարավորություն էլ չկա հետները, այսինքն կանխատեսում չկա ապագայի նկատմամբ, այդ դատավորները պետք է սա ամենը հաշվի առնեն, եւ պետք է հաշվի առնեն, որ Հայաստանի Հանրապետության դրոշի տակ են դատավճիռներ կայացնում։ Մենք հույս ունենք, որ այդ դատարանները կարողանալու են ընկալել մեր միջնորդությունները պատշաճ կարգով, անելու են արդարադատություն, ես միշտ լավատես եմ, միշտ, եւ շատ կարեւոր է այս լրատվության լուսաբանումը, որովհետև մի բան է, երբ դու փակ դատական նիստում, ոչ մեկ չի տեսնում ինչի մասին է խոսքը, դու ներկայացնում ես եւ անհաղորդ են, եւ մի բան է, երբ որ ամբողջ հանրությունը տեսնում է, որ Հոխիկյանի հեռախոսը գտնվում է X վայրում, հաստերում եղել է ազգային անվտանգության ծառայությունը, եւ Իսագուլյանին դրա արդյունքում մեղադրել են Շուշիի հարցով։